Համը չեք մանում դումանյան, ձեզ էլ են տարել պլաշատ։ Պարոն Վարչապետ, շնորհակալություն, ես ճիշտ ասած կարևորելով այս թեման, ուզում եմ հիմա մեր ուշադրությունը շեղել մի քիչ այլ ուղղությամբ, ինչը ես առավել եմ կարևորում, փոխվել է ըստ էության մի շատ կարևոր բան, փոխվել է վերաբերմունքը ոստիկանության նկատմամբ, միգուցե դրա պատճառը այս ռեֆորմներն էր, միգուցե այլ բան, բայց ես ուզում եմ արձանագրենք, որ այսօր ի տարբերություն որոշ ժամանակաշրջաններ առաջ, երբ որ արկա է եղել, դա իմ համոզմունքն է եղել, մենք բոլորս դա տեսել ենք, որոշակի անվստահություն ոստիկանության մեր ներկայացիչների նկատմամբ, որոշակի խզում հարաբերություն, այսինքն այսպես ընկալում, որ դե իրենք ուրիշ են, ժողովուրդն ուրիշ է, այսօր ես ամեն օր նկատում եմ, որ այսինքն ոստիկանություն, հասարակություն, այս ամբողջականությունը ինքը շատ ներդաշնակ է և չկա այդ ջրբաժանը, այսինքն ժողովրդի մի մասնիկն էլ ոստիկանությունն է և կա հավատ և չկա լարում, չկա իրար այսպես մի տեսակ տարբեր աչքերով նայելու այս երևույթը, ինչը ես կարծում եմ շատ կարևոր է, շատ